Վերադարձանք բարեկամներ եւ ունենք հյուր, ում սիրով ուզում ենք ներկայացնել։ Այո, օլիմպիականների դեպի հաղթանակ տանող ուղին հարթել եւ մշակել են իհարկե շատ կարևոր մարդիկ, որոնցից մեկը Արտաշես Շահինյանի անվան ֆիզմաթատուկ դպրոցի ուսուցիչ Գուրգեն Ասատրյանը եւ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մաթեմատիկայի ինստիտուտի ավագիտաշխատող Սմբատ Գոգյանը։ Վերջինս մեր տաղավարում է մտքի ուժի կրթական բացթողումների ոլորտի խնդիրների եւ ձեռբերումների մասին ենք զրուցելու հենց այսօր Սմբատ Գոգյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավորում ենք հաղթանակներ կան, այո։ Շնորհակալ եմ, դա բոլորի հաղթանակն է։ Եվ բոլորի հաղթանակ եւ իհարկե առաջնայինը ձեր հաղթանակն է։ Եվ վերջապես հասկանանք ուղին ինչքանով է բարդ վերցնել, սարքել, այնուհետև գնալ եւ մեդալներով հետ վերադառնալ։ Որքանով է բարդ մեր ժամանակներում։ Այս ինֆորմացիայի հասանելիության ժամանակաշրջանում, երբ ամեն ինչ շատ մրցակցային է եւ պայմանական աշխարի բոլոր քաղաքացիները մարդիկ ունեն հավասար պայմանները, շատ դժվար է ցանկացած ոլորտում ցանկացած հաջողություն ձեռք բերել, եւ ինչքան հաջողությունը տունիկալ է, այնքան այդ ճանապարհ ավելի դժվար է եւ ավելի մրցակցային արգելքներ է հաղթահարում։ Մեր դպրոցականների համար այն ավելի բարդ է, քան թե ասենք զարգացած երկրների աշակերտների համար, որտեղ իրենց մոտ կա զարգացած ինֆրաստրուկտուրա, համակարգ, կան օղակներ աշխատում են, իսկ մեր մոտ այդ առումը մի քիչ կարողում է, բայց մեր երեխ աշակերտները կեց են, նրանք կարողանում են դնել խնդիր եւ հաղթել։ Բայց հասկանանք, իսկ մաթեմատիկա սովորել ինչ կապ ունի ինֆրաստրուկտուրայի հետ, այդտեղ ինչ վեկտորներ կան իրար մեջ։ Օրինակ դպրոցի ուսուցչի մակարդակից արդյոք նա կարողանում է իր առարկան երեխաներին ներկայացնել, արդյոք ուսուցիչը կարողանում է այս պլանշետների դարում այնպես անել, որ երեխաները դեպի առարկան ավելի հետաքրքրված լինեն, եթե չկա օրինակ ուսուցիչների ճիշտ վերապատրաստման համակարգ, եթե չկան ամբողջ երկրով օլիմպիական խմբակներ, ապա դա չի կարող զարգանալ։ Այսինքն օլիմպիադա տանող առաջին ճանապարհը ուսուցիչն է կանգնած դպրոցում։ Ծնողը եւ ուսուցիչը կրթության աշակերտ, ծնող ուսուցիչ, նրանք դպրոցական կրթության, ընդհանրապես կրթության 3 կարևոր բաղադրիչներն են։ Կարծում եմ տաղանդը իհարկե շատ կարևոր է, որ երեխան ունենա, սակայն նպատակասլացությունը եւ աշխատասիրությունը նույնպես ոչ պակաս կարևոր են։ Ծնողը ինչպես պետք է ճիշտ ուղղորդի երեխային, որպեսզի նրա մոտ նախ զարգանան այդ հմտությունները եւ հետաքրքրություն ստեղծվի նաեւ մաթեմատիկայի նկատմամբ, որովհետեւ ոչ միայն պլանշետներն են պետք իհարկե երեխային ապագայի եւ գիտելիքը ձեռք բերելու համար եւ նաեւ հաղթանակների համար։ Լավագույն բանը, որ ծնողները կարող են անել այս դարում իրենց աշակերտների համար, կարծում եմ, դա ուղղակի չկաշկանդել երեխաներին ռեալիզացնել իրենց ցանկությունները եւ մտքերը։ Կոպիտ ասած, եթե ծնողը շատ երկար ժամանակ, մինչև 15-16 տարեկան իր երեխային միշտ ինքն է որոշում գնա կարատեի խմբակի, թե ասենք լողի խմբակի, ինչ անի, որ եթե հարցերը որոշում է, ապա երեխան չի կարողանում ռեալիզացնել իր ցանկությունները։ Լավագույն բանը, որ սիրելով իր երեխային կարող անել հայ ծնողը, դա լսել իր երեխայի ցանկություններին եւ խրախուսել նրանք, որոնք լավն են։ Բնականաբար երեխան եթե հարցնես ինչ ես ուզում, գնաս լողի թե պլանշետով խաղաս, մեծ մասը կգերանդանսի պլանշետով խաղալին, բայց ծնողը կարող է այնպես ոգևորել, օրինակներ վերել, մի քիչ փորձելով, մեկ-մեկ ստիպելով մի քիչ, որ երեխան սիրի լողի գնալ, բայց որ բան այդ ուղղորդումը միշտ կա, բայց նաև երեխայի սրտի կոչը պետք է լսել եւ նրան առաջ տանել, եւ ասենք պայմանական գյուղական համայնքի շատ դպրոցներում, որտեղ այդ հնարավորությունները չկան, երեխաների զարգացումը շատ ավելի դժվար եւ խոցելի է, դա իմ ասած ինֆրաստրուկտուրայի օրինակն է, որ հնարավորություն լինել չնելու հարցը միշտ էլ կա։ Մաթեմատիկան իմ ժամանակ համարվում էր, չնայած հիմա էլ դպրոցում համարում են բարդ առարկա։ Համեմատաբար օրինակ աշխարհագրության, կենսաբանության կամ պատմության այդ բարդ առարկա։ Ինչպես երեխային կամ ինչպես դեռահասին պատանուն ներարկել ճակերտավոր, որ դա սկզբի համար այդքան էլ բարդ չէ, որ նա չխուսափի եւ հաղթարի այդ Ռուբիկոնը, էլի ճակերտավոր ասված։ Մաթեմատիկայի եւ ֆիզիկայի, քիմիայի բարդ լինելը պայմանավորված է ոչ թե նրանով, որ նրանք իսկապես բարդ են, այլ
այսպես ճակերտար մի քիչ հումանիտար առարկաների դեպքում թվում է թե կարևորը խոսելն է, դե մարդիկ էլ 3 տարեկանից խոսել սովորում են։ Եթե այդ խոսքը ինչքանով է իմաստավորված, դա այդքան էլ ոնց որ թե կարևոր չի հումանիտար բլոկում սովորելու համար, բայց իրականում դա նույնպես շատ կարևոր է։ Եթե մենք հիմա ուսումնասիրենք 5-րդ, 6-րդ դասանի, վերջերս հետազոտություն եղա, որ 35%-ը աշակերտների չի կարողանում նորմալ կարդա մինչև 4-րդ դասարանում։ Հիմա դա ինչ կապ ունի մաթեմատիկայի հետ։ Այսինքն մարդիկ խոսքը գիտեն, 3 տարեկանից խոսում են, եկել դարձել են 10 տարեկան, բայց նրանք կարդացածը չեն կարողանում հասկանալ։ Այսինքն այդ առարկաներն էլ հեշտ չի սովորելը, հեշտ է ձև թափել, թե իրանք գիտեն։ Այսինքն անգիր է, կանգնում են, անգիր արտասանում են, թվում է թե նա այդ ամբողջը գիտի, բայց նա չի հասկանում։ Ինքը չի հասկանում ինչ սովորեց։ Այո։ Եվ գալով այս համեմատության մեջ դնելը, որ 4 դասարանցիները չեն կրթում, չնայած իմ ժամանակ մեր կրթության որակը մի քիչ ավելի լավն էր, ինչ որակ է, ինչ կրթական որակ է հիմա, եթե համեմատականներ տանենք մի 10 տարի առաջվա կամ 15 տարի առաջվա երեխաների ունեցած գիտելիքների որակի հետ, կամ երբ որ հենց դուք էիք դպրոցական աշակերտ, կա այդ վատ տարբերությունը։ Դե լավ տարբերություն։ Բարեբախտաբար ես միշտ լավ դպրոցներում եմ սովորել, 198, այնուհետև Շիրակացում չեմ արան, բայց մի կարևոր նրբություն կա, որ սովետական դպրոցի դեռ հետքերն է մեր դպրոցում, որը ամբողջությամբ հենված էր գիտելիքի հիման վրա, այսինքն մարդիկ գիտելիք էին ձեռք բերում։ Հիմիկվա աշխարհում այդ տենդենսները բավականաչափ փոխվել են, որտեղ այդ դպրոցից նրան միտված չպիտի լինի հենց գիտելիք ունենալ։ Գիտելիքը պետք է ունենալ, բայց եթե ես ես հիմա հարցնեմ Զիմբաբվեի և Չադի արանքում գետ կա, որը հոսում է և Զիմբաբվեով և Չադով, այդ հարցի պատասխանը երկուս էլ չգիտենք, բայց կարող ենք 5 վայրկյանում դա քարտեզը բացել և ճշտել։ 1980-ականներին այդպիսի գիտելիքներ կային, որոնք մարդիկ պիտի իմանային, որտեղ գտնելը հեշտ չէր։ Հիմա ցանկացած գիտելիք վայրկյանների մի քանի քլիքի միջոցով մենք կարող ենք գտնել։ Շատ ավելի կարևոր է այդ ինֆորմացիան հասկանալը, և դրա համար ամբողջ աշխարհում կրթությունը տրանսֆորմացիա է ապրում, գիտելիքից դեպի հմտությունների վրա հիմնված, ասում են կոմպետենցիաների վրա հիմնված կրթություն, որոնք մենք դեռևս չենք կարողացել հասնել, կան անհատ ուսուցիչներ, որոնք այդ ամենը փորձում են ռեալիզացնել։ Այս անցած տարի, որ չափորոշիչները հաստատվեցին հանրակրթության, դրա նպատակն է տրանսֆորմացիան ապահովել, բայց արդյոք մեր հանրակրթությունը դա կարողանա իմպլիմենտացնել թե չէ, չեմ կարող ասել, բայց քանի դեռ մենք դա չենք արել, մեր մոտ խնդիրներ կան, ու մեր մոտ այդ խնդիրները գնալով խորանալու են, որտեղ գիտելիքի հիման վրա կազմակերպող կրթությունը բերելու նրան, որ այդ 35% կարդալ չհասկացողներ կդառնան 50%, որտեղ ինքը արդեն անիմաստ և ինչ որ առումով ժամանակավրեպ գործունեությունն է դարձել։ Իսկ կան լուծումներ, կան տարբերակներ, չէ՞ որ դուք եղել եք նաև բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ, ըստ ամենայնի ներսից գիտեք խնդիրները, ինչ որ մի ուղղություն կա, որ կարելի է որթեգրել, թեկուզ այսպես նեղ մասնագիտական որակավորում ունեցող մասնագետներով և տանել գնալ առաջ, դառնալ լոկոմոտիվ։ Դեք իմ հիմնական, այսպես ասած, կոնֆլիկտը կրթության բարեփոխիչների ամբողջ համայնքի նկատմամբ, որ մոտ տպավորությունը միայն ես եմ, ես էլ ինձ կրթության փորձագետ ու մասնագետ առանձնապես չեմ հաստատում, ուղղակի ես երևի նրանցից այն միակն եմ, որը դպրոցում նաև աշխատում է և խնդիրները ներսից է տեսնում, բայց խնդիրները փոխողները այդ խնդիրները հիմնականում չեն տեսնում։ Ես հավատում եմ, որ մեր հանրակրթությունը, մեր կրթությունը փոխելու շատ կարևոր նախապայման է, որը պետք է դրանից սկսել հետո նոր մնացածը՝ ստեղծել կրթական առարչական կենտրոններ ամբողջ Հայաստանով։ Այսինքն ոչ թե մենք ասենք դպրոցում պետք է կրթությունը լինի ազատ SSS, այլ ուղղակի պայմանական լավ մասնագետների կոնկրետ ձեզ հրավիրելով, որ բարձր աշխատավարձով ինչ որ դպրոցում տնօրեն ղեկավար աշխատելով դուք այդ առարչագործական, այդ գիտելիքահենի փոխարեն հմտությունների հիմնահիմնված կրթությունը սկսեն տարածել։ Պիտի եք տարածեն մի տասնամյակի ընթացքում, երբ որ համայնքի բնակիչները, հարևանները, կողքի դպրոցի ուսուցիչները որ կտեսնեն տարբերությունը, որ այս դպրոցում սովորողները ավելի մեծ հաջողություն են ունենում, քան ստեն, դա կբերի նրան, որ արդեն կառավարության նախագծերը, որոնք հենց բարեփոխումներին են նպաստած, կունենան ազդեցություն, հնարավորություն։ Օրինակ վերեմ ֆիզմատ դպրոցում հիմա ընդունելության շեմը շատ բարձր է,
բարձրանցողի քշեմը, որտեվ հարյուրավոր, մի քանի հարյուր ուսուցիչներ, ծնողներ ցանկանում են իրանց երեխան սովորի ֆիզմատ դպրոցում։ Ճիշտ է, մի մասը խափնվում է մտածելով, որ ընդունվելով նրանց երեխաները միջազգային մեդալ կշահեն, բայց նրանց համար ուղենի շատ չէ, որ դպրոցում, եթե դպրոցից կան միջազգային մեդալակիներ, ուրեմն դպրոցը լավն է, ու իրանք ուզում են երեխեքին բերեն։ Երբ որ ես 90-ականներին ֆիզմատ դպրոց չեմ սովորել, բայց մրցույթ չկար, տնորենա Արուշանյանը, ես հիշում եմ, որ փողոցից քիչ էր մնում մարդկանց հավաքի բերի, որ ֆիզմատ դպրոցում սովորեն, որ դպրոցը չփակվի, իսկ հիմա մի տեղի համար 6 հոգի դիմորդ կա, որտեղ մենք տեսանք դրա ազդեցությունը։ Բայց դա լավ ցուցանիշ է, ուրեմն լավ է, բայց ինքը նաև տխուր ցուցանիշ է, դպրոցի համար ուրախ ենք, բայց մեր երկրի համար լավ չի, նշանակում է, որ 6 հատ այդպիսի ֆիզմատ դպրոց լիներ, 6 դպրոցում էլ երեխաները կսովորեին։ Եթե չկա այսպես ուղղվածություն ֆիզմատի, սովորական հանրակրթական շարքային դպրոց է, այդտեղից տոկոսային հարաբերությունը որքան է, որ մասնակցում են եւ մեդալներ են ունենում, թե պարտադիր պիտի լինեն ֆիզմատի ներկայացուցիչներ։ Լսեք, հետաքրիր հարց տվեցիք։ Այս տարվա փետրվարին, որ Հանրապետական Օլիմպիադան եղավ, ավարտվեց, ես Facebook-ում գրառում արեցի, որ 5-րդ, 6-րդ դասարանում շատ են դպրոցական, բանը, մարզերի աշակերտները, որոնք մրցանակ են շահում, բայց 8-րդ դասարանից 8-ից 12-րդ դասարանում միայն մեկ եղեգնաձորցի աշակերտ կար, Գովասանագիր, մնացածը ֆիզմատ դպրոց եւ քվանտ վարժարանն էին։ Մարզեցին, ֆիլտրեցին։ Չէ, ոչ թե ֆիլտրեցին, այլ մարզի, ասենք, Ջրաշեն գյուղի աշակերտը, որը 5 ու 6-րդ դասարանում խելացի է, բայց 7-ում, 8-ում, 9-ում ինքը ոչ աշակերտներն են սովորում, ոչ ուսուցիչն է կարողանում այդ երեխոն ընկալելու ունակ մակարդակի գիտելիք տա, եւ ժամանակի ընթացքում երեխան կամաց-կամաց հետանգնում եւ հետաքրքրությունն էլ ակորցնում։ Եվ այդ գրառումը անելուց հետո ինձ գրեց Լուսինե Հունանյանը եւ ասաց, որ ցանկանում են իրանք էլ հասկանալով այդ խնդիրը ինչ կարելի անել, եւ նախաձեռնեցին ամառային դպրոց, որը հենց հիմա տեղի ունենում, 5-րդ, 6-րդ դասարանի բոլոր Հանրապետական Օլիմպիադային մասնակցած երեխաները երկու շաբաթով, մի շաբաթ Երևան, մի շաբաթ Ծաղկաձոր, ամառային դպրոց են կանում, ոնտեղ այդ մարզի երեխաներ են, 20 հոգուց ավելը մարզերից, 20 հոգի Երևանից մասնակցում են։ Ամառային դպրոց գիտելիքի, մաթեմատիկայի փիլիսոփայության էքսկուրսիա բան էլի, մի քիչ հմտությունահեն մաթեմատիկայով ոգևորվող դպրոցա, եւ մենք հուսով ենք, որ 3-4 տարի հետո արդյունքը կտեսնենք, որ այսօր ստեղ գալուց առաջ էլ երեխեք հետ խոսում էին, նրանցից մի քանիսը որոշել են հենց գան եւ դիմեն ֆիզմատ դպրոց սովորելու համար, որտեղ տեսան, որ ինչ կարելի է սովորել, ինչեւ դու չտեսնես ինչ հնարավորություն կա, դու չես ցանկանա այդ հնարավորությունից օգտվելու մեխանիզմները գտնել։ Մենք այդ բացելու խնդիրն ենք։ Ես կարծում եմ, որ շատ մեծ իհարկե նշանակություն ունի ուսուցիչը, թե ինչպես է ներկայացնում, ինչպես նաև դուք նշեցիք սկզբում, ինչը պետք, որպեսզի սիրվի մաթեմատիկան, հնարավոր լինի միգուցե ինչ-որ այլ մեթոդիկա օգտագործելով, այլ միգուցե ինչ-որ այլ ընտրանքային, հա, կրթական ինչ-որ մեթոդներ օգտագործելով, այնպես անել, որ երեխաները ոչ թե վախենան մաթեմատիկայից, մտածեն, որ իրենց մոտ չի ստացվելու, այլ սիրելով առարկան ուսումնասիրեն, եւ վստահ եմ, եթե կլինի սեր, միանշանակ կլինի նաեւ ձգտում, որպեսզի ավելի խորանան եւ արդյունք կլինի վերջում։ Էկ դասարանում կա, ասենք, 34 աշակերտ, եթե 34-ին էլ հարցնեն, թե ինչ կուզենան ուտել, ապա բոլորը տարբեր պատասխաններ կտան, եւ կարծես թե հնարավոր չի լինի բոլորին մի կերակրատեսակով գոհացնել, միգուցե խորովածը, բայց պարտադիր բուսակեր էլ կգտնվի, որը կասի չեմ ուզում։ Հիմա նույն ձևի սովորացնել է, եթե 34 աշակերտ կան, այնտեղ ստամոքսի եւ գեղձերի խնդիրներ, հիմա ուղեղի աշխատանքի, ամեն մեկի ուղեղը տարբեր ձևով է ընկալում ինֆորմացիան, այսինքն մի ձևակերպումը, որ իմ համար ընկալելի է, կարող է ձեր համար ընկալելի չլինել, իսկ որը որ ձեր համար ընկալելի է, կարող է ես դժվարանամ հասկանալ այդ ամեն ինչը։ Իսկ ուսուցիչը, երբ որ ընդամենը մի ձևի հստակ ինչ-որ ձև ասում է, երեխաների մի մասը կհասկանա, մի մասը չի հասկանա, այստեղ շատ կարևոր է, որպեսզի ուսուցիչը կարողանա երկրորդ անգամ ուրիշ ձև ներկայացնել, ուստի գալիս է կարևոր խնդիր, որ ուսուցիչը, եթե իր առարկայի գիտելիքի կրողն է, ինքը կկարողանա ուրիշ ձևել ներկայացնել, բայց եթե ինքը ուղղակի մեխանիկորեն դաս արտվեր արտադրում, ապա նա չի կարողանա ուրիշ ձև դա ներկայացնել, այդտեղ գալիս է գրագողության հարցը, չէ՞, թելադրվող լեկցիաների հարցը, այդ ամբողջը բոլորը փոխկապակցված մի ամբողջ շղթա են։
այսինքն մենք պետք է ունենանք ուսուցիչներ, որոնք ոչ թե առարկան դասավանդում են, այլ առարկան հասկանում են եւ սիրում են նաեւ։ Եթե չհասկանաս այդ սիրելը, այսինքն երբ որ դու տեսնում ես երկու երեխա, մի քիչ, այսինքն մի նախադասություն ուրիշ ձև ասեիր, մի կենցաղային օրինակ ասեիր իր ճաշակով, ինքը կհասկանար, որտեղ եթե ընտանիքում որտեղ երեխան ծնողները մեքենա չունեն, տատիկ-պապիկը մեքենա չունեն ու օրինակը բերում ես մեքենայի մեջ նստած շարժումով, ինքը չի հասկանա։ Բայց եթե բերեր, ասենք մի քիչ ուրիշ ձևի հեծանիվի օրինակով ու ինքը հեծանիվ ուներ, ինքը կհասկանար։ Այդ ամեն ինչը շատ բարդ փող հետադարձ կապ ուսուցիչը մինչև չգա աշակերտներից, թե աշակերտը այդ հայացքից զգացումը հասկացավ, չհասկացավ, հասկանալուց դուր եկավ, չեկավ, հենց երեխան սկսի հասկանալ, միգուցե չտարվի այդ առարկայով, բայց նա դա կսկսի նորմալ գոնե սովորել, ոնց որ բոլոր մաթեմատիկայի սիրողները ամեն դեպքում հայերենը սովորում են, չէ՞։ Հա, այսինքն նույն ձևի հայերեն գրականություն, պոեզիա սիրողներն էլ մաթեմատիկան ինչ որ չափով նորմալ կան արդեն սիրողներին, ովքեր որ եթե չեմ սխալվում Սանկտ Պետերբուրգում, չէ՞, այդ օլիմպիադան, օլիմպիադան մասնակիցներին, ինչ է սպասվում նրանց, նրանք հաղթեցին, ունեցան մեդալներ, վաղը ապագան ինչ է լինելու, կամ մեդալները օգնելու են ընդունվեն բուխ, կամ ինչ է սպասվում նրանց մոտ ապագայում։ Այդ մեդալները բացում են աշխարհի գրեթե բոլոր համալսարանների բուհերը նրանց համար մասնագիտական ուղղությամբ։ Այս տարի 3 շրջանավարտ, ոնց որ թիմի 6 անդամներից 3-ը, որ մեդալ շահեցին, ավարտեցին։ Կարագուլյան Մհեր Արծաթե մեդալ շահողը, նա կգնա Ռուսաստանի ֆիսցեղ սովորելու։ Բաբասյան Էրիկը նոյեմբերին դիմելու է աշխարհի մի քանի համալսարաններ եւ կարծում եմ ինչ որ մեկը կընդունվի։ Իսկ Լորետա Արզումանյանը, նա ամերիկյան համասարան որոշեց այս տարի գնա, այստեղ մի քիչ բարդ process կա, որ աշխարհի շատ բուհեր իրանց ընդունելությունները իրականացում են նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, եւ այսինքն ավարտելուց հետո նոր կարողանում են դիմել, այդ տարին կորցնելու կա, բայց նրանք կարողանում են իրանց ռեալիզացնել, եւ ես այդ աշակերտներին միշտ էլ ասում եմ, որ այս մեդալը ուղղակի ձեր համար դուրա բացում դեպի բարձրագույն կրթություն ձեր երազած համասանը, իսկ կյանքի առումով այդ մեդալը իրենից ոչինչ չի ներկայացնում, ես ինքս մեդալ շահել եմ եւ դա իմ բացի մինչեւ մի երկու տարի գլուխ գովալուց, որ ես մեդալ ունեմ, ուրիշ բան կյանքում չի տալիս։ Հիմա ոնց որ թե մեդալը շատ ավելի մեծ նշանակություն ունի։ Դուրը բացեց, բայց դրանից հետո, այսինքն 25 տարեկանում, որ ասես ես 17 տարեկանում մեդալ եմ շահել, դա ճիշտ է, 25 տարեկան, բայց հիմա դու ով ես, էլի այդ կյանքը մի քիչ դաժան է, ինքը այդ նախկին մանկության ձեռբերումները հաշվի չի առնում։ Պարոն Գոգյան, մի քիչ փիլիսոփայական հարց։ Եթե մաթեմատիկան նայենք ոչ թե որպես պարզապես առարկա կամ ոլորտ, որը պետք է ուսումնասիրել, այլ պարզապես հմտություն, ի՞նչ է տալիս մաթեմատիկան հետագայում, եթե անգամ նա կորցնում է այդ գիտելիքները, ինչ որ, հա, այսինքն երանգյունաչափությունն ենք մոռանում, ինչ որ շատ բաներ կան, տանգենստերը եւ այլն, հա, բայց ինչ որ բան մնում է, այսինքն մտածելակերպ, մտածողություն, անալիզ անելու հնարավորություն, միգուցե մի քիչ ավելի քննադատական մտած ծողություն է տալիս։ Ինչ է տալիս մաթեմատիկան եւ ինչ պետք է ի նկատի ունենալ, եթե անգամ մարդիկ ասում են, որ այ մենք ինչ-որ բաներ սովորեցինք, սակայն հետագայում մոռացվեց, բայց այնուամենայնիվ ինչ-որ բան մնաց։ Ինչ-որ բան ունում է։ Դեք մաթեմատիկան թույլ է տալիս դպրոցական կենցաղային ճիշտ սովորած մաթեմատիկան, էլի ոչ թե զուտ բանաձևերը, կենցաղային օրինակների վրա հիմնան վրա հասկացած օրինաչափությունները պրոյեկտել իրավիճակներում, որոնք դեռ կենցաղում չեն հանդիպել։ Դա բոլորիս համար կյանքում հանդիպում է։ Մի հետաքրքիր օրինակ պատմեմ, ես 3 տղա ունեմ, 5, 3 եւ 1 տարեկան։ Մի ամիս առաջ բանը հնդկաձավարով փլավ էր սարկած, մածունը դրած էր եւ մեծը սկսեց լցնել, ոնց որ մեծին շատ էր լցրած, պուճուրին քիչ, ամենափոքրին տրորած էր մի քիչ, իրան լցրեց 2 գթալ, միջնեկին 3 տարեկանին մի գթալ, երրորդին ավելի կես գթալից մի քիչ քիչ էր ուզում լցնել, եւ ասի բա ինչ, բա մեջտեղինը բողոքեց, ասեց ինձ էլ 2 գթալ։ Հիմա տեսեք, այդտեղ մեծ արդեն հասկանում է, որ եթե հնդկաձավարը շատ է, պետքա մածունը շատ լինի։ Մեջտեղինը, միջնեկը դա դեռ չի հասկանում։ 3 տարեկան է, այդ ընկալումը դեռ չունի, փորձը չունի, չի տեսել, որ անում է։ Բայց այդ ինչա, դա ընդամենը տոկոսն է։
դպրոցում սովորած տոկոս լուծույթների վերաբերյալ խնդիրն է։ Եթե դու շատ հնդկաձավարին քիչ մածուն լցնես, համով չի լինի։ Եթե դու թեյը շատ ա, պիտի շատ շաքարավազ լցնես, դա նույն տոկոսն է։ Եթե ծնողները, ուսուցիչները երեխաների հետ այդ թեմաներով զրուցեն ու կապը ցույց տան, մարդը հասկանա, մեծանա, արդեն տիեզերագնացության մեջ այդ նույն կարգի խնդիրները համաձուլվածքում քիմիայում օրինակ ինչ-որ նյութեր, մարաթելեր ստանալու համար այդ նույն խնդիրներն են, ուղղակի ընկալումն է պետք։ Այսքան այդ ագրխարությունը։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ բողոքում են, ասում են, «Ա, ինչի համար էր պետք այն տարիներին այդքան տանջվել, այդ ամենը սերտել»։ Այնուամենայնիվ պետք է իմանան, որ եթե սերտել են, ուրեմն հաստատ նստված կթողել է եւ ի օգուտ իրենց։ Այո։ Ինչ հարց ունես, Արտուր, կարծում եմ վերջում հաստատ կունենաս մի հատ շատ հետաքրքիր հարց։ Մեր այս ամենը եւ վստահ եմ 6-ը մյուս տարի կամ պետք է լինի 12 կամ պետք է լինի, չգիտեմ, 24 երկրաչափական պրոգրեսիայով պիտի աճի մեր մասնակիցները։ Ինչ է մեզ սպասվում մոտ ապագայում, գիտությունը վերել դեպի հաղթանակներ, որպեսզի հաղթական տիրույթում ինչ է մեզ սպասվում։ Նախ հիասթափեցնեմ այդ առումը, որ թիմը բաղկացած է առավելագույնը 6 անդամից, այսինքն չենք կարող ավելի շատ ածնել։ Իսկ հաղթանակները բերդ գիտության պատերազմի դաշտում։ Հիմա դա, դեք, այդ առումով ես շատ պեսիմիստ եմ, հաշվի առնելով նաև ինչ որ ես տեսա բարձագույն որակավորման կոմիտեում աշխատելուց։ Գիտեք ինչ, դեմոկրատիան պիտի լինի գործիք, ոչ թե միջոց։ Երբ որ դու փորձես ռազմարդյունաբերություն զարգացնել դեմոկրատիկ մեթոդներով, այսինքն հանրության հետ քննարկելով, թե ինչ անենք, ոնց անենք, հաճախակի հաջողության չենք հասնի։ Այդ ամառային դպրոցի մասին մի օրինակ պատմեմ։ 3 օր դասանելուց հետո տարբեր թեմաներից 5 տարբեր թեմաներ արեցինք, երեխաներին առաջարկեցի իրանք ընտրեն, թե հաջորդ 10 օրը այդ 5 թեմաներից որը ինչքան անենք։ Ուղիղ ինչներ ունիքան, նրանք ընտրեցին ամենաբարձ թեման, ամենաշատը անելը։ Բայց եթե առաջին օրը մենք դա հարցնեինք, իրանք լրիվ հակառակ բանը կներկայացնեն։ Այսինքն որոշում կայացնելու համար դու պետք է արդեն հասուն լինես այն պահի, որ կայացնես ռացիոնալ որոշում։ Այսինքն ճիշտ ու սխալը, լավն ու վատը, շահեկան ու անշահավետը տարանջատես։ Ցավոք սրտի մեր գիտությունը սովետական այդ համակարգից կտրվելուց եւ կապերը կտրելուց հետո մենք հիմա ասում ենք, չէ՞, որ մենք արտգործնախարարությունը լավ չի աշխատում, մեր դիվանագիտությունը սովետից կտրվելուց հետո չի զարգացել, բայց նույնը գիտական ոլորտում է եղել, երբ որ դու աշխատում ես Ռուսաստանի, ասեմ, Նովոսիբիրսկի, Մոսկվայի եւ Ուկրաինայում ինչ-որ գիտական կենտրոնների հետ եւ հանգարց կապը ֆինանսավորում ամեն ինչը կտրվում, դու չես կարողանում զարգանաս եւ որոշ տեղեր զարգանում է псևդոգիտությունը, հատկապես հումանիտար գիտություններում շատ է դա տեղարում, եւ ես այն հազվագետ մարդկանցից եմ լինելով բնագիտական թևի մասնագետ, որ մեր գլխավոր ողբերգությունները հիմա հումանիտար թևի ոչ այդ հմուտ լինելու մեջ են, որ մենք չենք կարողանում մեր սոցիումում խնդիրներ առաջ տանելու, համախմբելու եւ ինչ որ հարցեր լուծելու խնդիրներ անենք, մեր հոգեբանությունը, մեր սոցիալական վիճակի հետևանքը մեր գործունեության վրա չենք հասկանում, ինչեվ չհասկանանք, բայրակթարի կարգի զենք ունենալ չունենալը մեզ շատ բան չի տա։ Զուտ անվտանգության ինչ որ զգացողություն, բայց ոչ զարգացման համար մեզ պետքա, որ մեզ որպես սոցիում ինչ որ համախմբող, սկզում Արցախներ, չէ, ցեղասպանությունը կա, բայց մեզ պետքա ավելի ինչ որ վեր ընդհանուր համախմբում եւ պոզիտիվ, բայց դա չի կարող ձևավորվել առանց էլիտար մտքի գեներացվելու, որն էլ մեր մոտ տեղի չի ունենում ցավոք սրտի։ Իհարկե շատ տեքստեր ռոմանտիկայի շարքից էին։ Հա, տենց ես էլ կարող եմ հիմա ձեզ ասել, խոստանալ, որ 5 տարի հետո ատոմային ռումբ կունենանք։ Մեկա 5 տարի հետո չեք հարցնի բա ուր առումբ էլ, այդ առումով կարող եմ ասեմ, բայց ես ճիշտ խոսելը կարևոր է։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Շնորհակալ ենք այսօրվա շատ հետաքրքիր զրույցի համար եւ մեծ հաջողություններ թե ձեզ, թե այն երեխաներին, ովքեր որ հետագայում նաեւ մասնակցելու են։ Զբաղվենք գիտությամբ եւ իհարկե զարգացնենք Հայաստանը։ Այսօրվա մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Մաթեմատիկայի ինստիտուտի ֆիզմատ գիտությունների դոկտոր Սմբատ Պոկյանը։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեզ լավ օր, խաղաղություն ամենակարևորը մեր երկրին, ամանային հատկապես։ Բարեկամներ, մենք շարժվում ենք առաջ, գնանք կարճատև դաթարի գովազդային, որից հետո կվերադառնանք։
Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։